Kristallayın, Hamovcur, Patmakan Ağpürits. Ադրբեջանի ռազմաքաղաքական իշխանության ուշադրությունը հրավիրել այս բազմամարդ արցախցիների վրա։ Հոկտեմբերի 30-ին ասում էինք, Հայաստանից են մարդիկ եկել, հիմա որտեղից են եկել։ Տեսեք, որ Արցախը կա, լինելու է Արցախը, եւ արցախցին պայքարելու է իր այստեղ ապրելու համար։ Դա ձեր ականջներին ով արեք։ Սիրելի հայրենակիցներ, արդեն 14 օր է տոտալ շրջափակման մեջ ենք գտնվում։ Բայց ասեմ, դիմակայում ենք պատվով։ Այդ զրկանքները կրում ենք պատվով, իսկական արցախցուն վայել ձևով։ Մենք շատ լավ գիտենք այդ էկոակտիվիստ կոչվածների անվան տակ Ադրբեջանը ցանկանում է կոտրել մեր համառությունը, ծնկի բերել մեզ, որպեսզի հասնի իր նպատակներին, այսինքն հայաթափի Արցախը։ Հիմա դիմում եմ այդ էկոակտիվ կոչեցյալներին։ Գնացեք ձեր կեղտոտ նավթահանքերի էկոլոգիայով զբաղվեք։ Գնացեք ձեր Բաքվի եւ Սումգայիթի գարշահոտ օդի մաքրության համար պայքարեք։ Ուզում եք ասել, կարող եք դա անել։ Չեք կարող, դուք չունեք այդ զայնի ազատությունը ձեր տոտալիտար երկրում։ Զայնազուրկ եք այնտեղ դուք։ Հիմա եկել եք այստեղ կապիկություններ եք անում։ Չի ընդունվելու դա։ Ոչ էկո ակցիա անողներին, ոչ էկո այդ կոչեցյալներին, ոչ էկոակտիվիստերին։ Այս դժվար օրերին շատ կարծիքներ, մտքեր են հնչում, ինչ պետք է անել այս օրհասական պահին։ Իհարկե, մենք շատ պարզ հասկանում ենք, որ Ադրբեջանը այդ բնապահպանության պատրվակի տակ շատ ավելի մեծ հեռանկարներ ունի։ Բայց եթե մենք զիջում ենք, մենք թույլ ենք տալիս այդ էկոլոգներ կոչվածների անարգել մուտքը, այդ տարածքներ, հետագայում կառաջանա նաև այլ պահանջներ, այլ խնդիրներ, եւ ճանապարհը կրկին փակելը նրանց համար իմ կարծիքով մեծ դժվարություն չի լինի։ Հետևաբար ձեզ եմ դիմում, սիրելի հայրենակիցներ, պատրաստ ենք մենք արդյոք նրանց մուտքը թույլատրելու։ Ոչ, ոչ, ոչ։ Դրա համար մենք ավելի շատ պետք է պատրաստ լինենք պատվով կատարել, պատվով դիմակայել այս զրկանքներին և դժվարություններին։ Ինչպես դա անում էինք 91-92 թվականներին։ Ինչու է դա մեզ հաջողվել այն ժամանակ։ Որովհետև եղել ենք միասնական, կար գաղափար և հավատ։ Հիմա այդ նույնը պետք է լինի մեր մեջ։ Եվ համոզված եմ, կարողանալու ենք այդքանը հաղթահարել։ Վերջին ժամանակներս մի բառակապակցություն եմ շատ հնչում, որ մենք բոլորս գտնվում ենք մի նավի մեջ։ Եթե մենք գտնվում ենք մեկ նավի մեջ, ապա պետք է ունենանք մեկ նավապետ, և բոլորս նավի ազնակազմը պետք է համախմբվի նավապետի շուրջ, որպեսզի նավը չխորտակվի, և այդ նավում չպետք է լինեն արտոնյալներ։ Ինչ է պետք դրա համար անել։ Նախ պետք է ժողովրդի հետ լինել անկեղծ, պետք է ժողովուրդը վստահ լինի, որ իր թիկունքում հարցեր չի լուծվելու, պետք է բոլոր քաղաքական ուժերը, հասարակական կազմակերպություններն ու գործիչները մի կողմ դնեն բոլոր
aznakan, khagakakan tarazaynutyunneru yev ambitsianneru yev avan khmvenk mek gagapari shurj Artsakhi bolor zamanakneri ishkhanutyunneru tuyl en tvel bastoghumner yev sxalner yev nran hima aystegh en mer mot en kangnats petke ishkhanutyun yev zhogovurt andundu verana dramar petke vstahutyun isk vstahutyunu da artharutyan yev orenki gerakayumn e Քննադատել կարելի է բոլորին։ Շատ հեշտ է դա անել։ Ես Արցախյան գոյապարքարի ժամանակ կորցրել եմ ծնող, կորցրել եմ եղբայր, կորցրել եմ որդի։ Ունեմ շատ հարցեր, մեղադրանքներ կապված 44 օրյա պատերազմի հետ, որոշ պաշտոնյաների հրամանատարների նկատմամբ։ Բայց հիմա դրա ժամանակը չէ։ Հիմա մենք մի գերակա խնդիր ունենք։ Դա Արցախի գոյության ապահովումն է։ Եվ այս գաղափարի շուրջ մենք պետք է կենտրոնացնենք մեր բոլոր ներուժը։ Մենք պետք է լսելի դարձնենք Արցախի ձայնը։ Արցախի ապրելու եւ ինքնորոշվելու իրավունքը բոլոր ազգաներում։ Այս առումով մենք շատ անելիքներ ունենք։ Կոչ եմ անում Հայաստանի եւ Սփյուռքի մեր հայրենակիցներին Արցախը վտանգված է Արցախի համար պետք է պայքարել օգտագործելով բոլոր ներուժն ու լուծակները Անտարբերությունը մահացու է լինելու մեզ բոլորիս համար Սիրելի հայրենակիցներ Արցախյան գոյապարքային համար Հազարավոր հայորդիներ իրենց կյանքը զոհաբերել են։ Հանուն այս գողտրիկ, այս հիասքանչ երկրի համար։ Մենք իրավունք չունենք դավաճանելու այդ տղաների շիրիմներին։ Այստեղ ենք ապրելու մենք։ Արցախը կա։ Արցախցին ուժեղ է։ Եվ Արցախցին ապրելու է այստեղ։ Կեցե Արցախը։ Գեցեն մեր ժողովուրդը հարկ մեր հերոսներին Արցախ Արցախ Արցախ